Կարող եմ այդ պատասխանել։ Ես գնացել եմ այդ ընտրությանը կամովի, չէ՞, ես իմացել եմ, որ եթե ես ինչ-ինչ գործողություն ես չեմ անում, ինձ ասել են, որ դու կալանավորվելու ես։ Ես դա, բայց ես ուրիշի փոխարեն չեմ կարող որոշել, որ ինքդ պետք է կալանավորվի։ Ես դա նկատի ունեմ։ Պարոն Ազանյան, մամուլը նաև ու ինչ է փոխվել ձեր մոտ, ինչ իրավիճակում եք, նշեք։ Սիրունացել եմ։ Պարոն Ազանյան, բայց ես կարող եմ հասկանալ, որ դուք ամեն դեպքում ես դուք չեք բացառում, դուք առաջադրվեք ինքս քաղաքապետի դուք։ Շատ։ Ես շատ կոնկրետ եմ։ Երեք առավոտը ինձ դեր համարում էի Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր։ Հետևաբար ես Երևանից այսօր տենց մեծ մտքի թռիչք չեմ բանեցել, որ այսօր նման տարակազմիկ ինչ-որ հետևությունների հանգեմ։ Ես որ կհանգեմ դրա մասին հաշվապահական։ Պարոն Ասլանյան, մամուլը նաև գրում էր, որ այս ամիսների տարիների ընթացքում ձեզ բազմաթիվ առաջարկություններ են եղել նաև գործարքի գնալու։ Ինձ ոչ մի առաջարկություններ չի եղել, ես էլ գործարքի գնացող չեմ, գործարքի գնում են գործակատարները։ Այսօր դատավորներին կներեք, այսօր այն դատավորներին, որոնք քաղաքական բաներով, հա, քրգործ